կարո՞ղ ես ես տարբերած։ Սեմ դե այդ կանաչը, բայց տունը բարաբեմ, այնպես որ գուզեմ երթալ։ Գիտես տարբերածին դասերի եպ կսկսվի։ Տարբերածին դասերը այդ մանաչը 20 սեպտեմբերին 20 օրուշը, չի դեմ, այդ ման կոնկրետ չի գա ժամը։ Ինչ ես քեզի դու կա դասեր եղնում օնլայն դա օրը դարձեք։ Ինչի կապչա գա տունն ու մենն տունը շուկուրդի էլի, դիտ բադը դաբրոցը իրտան գլավ է։ Օր երթաս դաբրոց պաշտպանես դի կանոնները։ Դես ազի հա։ Ինչա դի պաշտպանես։ Չի դեմ, դիկ դասա դուս գիտե թե մոդիկ նաստեց այդ մանդինաստիմ, թե դաբրոցին Մոսկով է, Մոսկով կերթան։ Կարոցել ես դաբրոցին։ Այդ կանը չէ, բայց թե օնլայն են։ Գուզես երթալ։ Չեմ ուզոր օնլայն են ենք էլի։ Գուզես դաբրոց երթալ։ Հա։ Գիտես երբ է երթակ դաբրոց։ Սեպտեմբերի 15-ին են, ուշը բայց ճոշին չի դենք։ Գիտես ես տարի երբ է դաբրոց երթակ։ Սեպտեմբերի 15-ին։ Գուզես դաբրոց երթալ թե չէ։ Այո։ Կարո՞ղ ես դաբրոցին։ Հա։ Քեզ համար դեռ ավելի լավ օնլայն թե բնականոն ձևով։ Բնականոն ձևով։ Կարոցել եք դաբրոցին։ Այո։ Ինչ եք կուզենայիք, դասեր եղնեին օնլայն թե բնականոն ձևով։ Բնական։ Գիտենք որ կարողա ես դասերը դաբրոցին ենք, ես դասերը տունը, այդ պահն է։